Լսենք ժյուրի անդամներին։ Հասմիկի սկսենք։ Խնդրեմ, Հասմի Կարապետյան։ Լետա ջան, իսկապես շատ բեմական ես, անչափ, ես ուղղակի ապշած եւ հիացած էի, որովհետեւ եւ լավ պարում ես շատ պլաստիկ են շարժումներդ, եւ այդ լատինո աշխարհը քոնն է, այսինքն ես վստահ եմ, որ լատինական ոճը շատ լավ նաեւ կպարես։ Երկը բնականաբար լավն է, պայծառ է, լուսավոր է, բայց պարելով երգելը մի քիչ դժվար է, այնտեղ վրիպումներ եղան կապած շնչառության հետ, դա նորմալ է, բայց ընդհանուր առմամբ շատ գեղեցիկ համար է, շատ։ Ես կցանկանայի, որ հաջորդ համերգների ընթացքում քեզ տեսնեի երգելիս մի երգ, որտեղ որ ավելի շատ, չէ, վոկալ տվյալներին, երգային տվյալներիդ կծանոթանայինք, որովհետև վստահ եմ, որ պոտենցիալը շատ մեծ է, բայց այնպես ես նայվում բեմում, որ ոնց որ ստեղծված լինես բեմի համար, սկսած դեմքից, կեցվածքդ, մարմինդ, ամեն ինչդ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լեյլա Սարիբեկյան։ Գիտեք, շատ գովելի այն փաստը, որ ոչ բոլորն են այսօր նույնիսկ պրոֆեսիոնալները, որ կարողանում են ոչ թե պարը այսպես առանձին, այլ երկից էր գալիս պարը, դա շատ դժվար է ընդհանրապես, իմ փորձից էլ եմ ասում, որ եւ պարել եւ երգել, եւ դա այնքան ներդաշնակ լինի, որ մեկը մյուսից բխի, ոչ թե պարը լինի առանձին, երգը լինի առանձին, այսինքն ինքնանպատակ չլինի։ Այս դեպքում ես ուզում եմ, որ Ջուլիետան իսկապես շատ աշխատի, որտեւ արդյունքը ակնհայտ է երևում, իսկ որ դու արև ու լույս ու գեղեցկություն ես մեր համար, դա հաստ է։ Լեյլա Սարիբեկյան, շնորհակալություն։ Պարոն Դուրյան, խնդրեմ։ Չէ, ես իսկապես շատ ասելիք չունեմ, շատ հմայիչ, անուշիկ, շարմանտ, բեմական, ամեն ինչ տեղը, ժպիտը, աչքերը, շարժումը, նու, մի քանի վրիպում երաշտական, ոչինչ, այդ կանցնիկը գնա, ապրես բալես, լավ ես, ապրես։ Լիլի ջան, ներողություն, խնդրեմ։ Ես շատ ուրախ եմ, որ դու կարողանում ես քո պրոբլեմները ոչ մեկին չցուցադրել։ Ես այսօր տեսա այն Ջուլիին, որին ծանոթ էի առաջին համերգից, եւ դեռ շատ ավելին այդ համերգներից առաջ։ Քեզ վերադարձել էր այն փայլը, որը չգիտես ինչու մի երկու համերգ էսպես վախվորած Ջուլիեի տեսնում, ես շատ ուրախ եմ, որ դու այսօր լրիվ ուրիշ գույնով ներկայացար, շատ ավելի ինքնավստահ, եւ հավատակ քեզ, հավատակ ուժերին, լսի նկատողությունների դիտողությունները դրանք պահի քո դարակներում, ուղեղի, հա, քո սիրուն գլխիկի դարակներում, բայց բեմի վրա քեզ շատ ինքնավստահ ասկա, երբ բեմի վրա ես կարողացիր օգտագործես բոլոր այն զենքերը, որ Աստված քեզ տվել է։ Շնորհակալություն։ Գեղեցիկ ավարտ ժյուրիի խոսքում, ցուցաբերիր մնացած զենքերդ։ Եթե դուք կուզենաք Ջուլիետայի մնացած զենքերի կրակոցները լսել, կամ գոնե ձայնը, ապա քվեարկեք նրա օգտին, իսկ նրա հերթական համարն է 0-4. Ջուլիետա Ջաղինյան, շնորհակալություն Ջուլիետա։ Շնորհակալություն։